Բարի օր սիրելի ռադիո լսող, ուղիղ եթերում վերնատունն է, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է, տեսակապով մենք այսօր զրուցելու ենք թարգմանիչ, բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Կարլեն Մատինյանի հետ։ Կարլեն Մատինյանը հայտնի է գերմանալեզու մի շարք ստեղծագործությունների թարգմանություններով, դրանցից 4-ը Նոբելյան մրցանակակիր հեղինակներ են։ Այս գրքերից շատերը ընթերցողների շրջանում հայտնի են եւ սիրված, դրանցից շատերը ճանաչվել են տարվա ամենապահանջված թարգմանություններ՝ Գյունտեր Գրասի Թիթեղյա թմբուկը, Էլֆրիդե Ելինեկի Դաշնակահարուհին, Պատրիկ Զուսկինդի Օծանելիքը, Զայլերի, Մաքս Ֆրիշի եւ այլ հետաքրքիր հեղինակների ստեղծագործություններ։ Ինչպես նաեւ այս տարվա անցած տարվա Նոբելյան մրցանակակիր Պետեր Հանդքեի 4 վիպակներից կազմված Դանդաղ վերադարձ տուն գիրքը։ Այս օրերին Կարլեն Մատինյանը ավարտեց նաև Կաֆկայի նամակների թարգմանությունը եւ մենք շատ, այսպես ասած, զրույցի մեծ թեմա ունենք պարոն Մատինյանի հետ։ Ես այս պահին սիրով ողջունում եմ պարոն Մատինյանին, շնորհակալություն մեզ հետ կապվելու համար։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալ։ Պարոն Մատինյան, մասնագիտություններ կան, որոնց օգտակար է լիարժեք մեկուսացվածությունը, հատկապես արտակարգ իրավիճակների պայմաններում, գուցե հասցրել եք այս օրերին ավելին անել, մանավանդ որ ասում են, որ դուք ամենաբեղմնավոր թարգմանիչներից եք։ Շնորհակալություն։ Հա, ինչ-որ չափով այս համավարակը երևի նպաստեց այն բանի, որ կիսատ մնացած գործերը հնարավոր եղավ ավարտին հասցնել եւ բացի այդ այնպես էր, որ այն պայմանագրերով ուրեմն նախատեսված գրքերը, որոնք ես թարգմանում էի, դրան միացավ նաեւ եւս մեկ գիրք, որը մշակույթի նախարարության մրցույթի համաձայն շահեցի թարգմանության իրավունքը, Գյոթեի իտալական գիրքը, այնպես որ ինչպես եւ մեծ ընկյոտ են լռության մեջ, մենության մեջ բեղմնավոր աշխատանքը իրոք բավական արդյունավետ եւ հաջող է գնում։ Իսկ առհասարակ ո՞րն է հերթական գրական ստեղծագործությունը թարգմանելու հիմնական շարժառիթը, այսինքն ինչն է ձեզ մոտիվացնում։ Ուրեմն ասեմ այսպես, ես ամենից երկար աշխատում եմ հիմնականում Անտարես հրատարակության հետ, հրաշալի հրատարակություն իր հրաշալի թիմով, կազմով, եւ այնտեղ այսպեսի պայման կար, որ ես թարգմանեմ բոլոր Նոբելյան մրցանակի դափնեկիրների ստեղծագործությունները, ինչպես ես կատակով մեկ ասում Նոբելյանների։ Հիմա դուք նշեցիք, որ 4-ը դրանցից, ուրեմն ես պատիվ եմ ունեցել թարգմանելու, եւ մնացածը նաեւ հարցնում են իմ կարծիքը, իմ նախասիրությունները, օրինակ Պատրիկ Զուսկինդի Օծանելիքը դա իմ նախաձեռնությունն էր, նաև ասեմ ձեզ, որ Անտարես հրատարակությունը մի հրաշալի ավանդույթ ունի, ամեն տարի Գերմանիայի Ֆրանկֆուրտ քաղաքում կայանալիք գրքի փառատոնին մասնակցում են եւ տարվա լավագույն գերմանալեզու գիրքը նրանք իրավունք են ձեռք բերում դրա թարգմանելու Գերմանիայի հետ համաձայնեցված եւ այդ պատվին ինձ են արժանացնում եւ ամեն տարի ես սպասում եմ այդ ուրեմն գրքի փառատոնից հետո որ հերթական հեղինակի գործն եմ ես պատիվ ունենալու թարգմանել որպես տարվա լավագույն գերմանալեզու գիրք։ Լինի դա ավստրիական, գերմանական, թե շվեյցարական, գերմանախոս, գերմանալեզու գիրք։ Այսրանք են սկզբունքները։ Իսկ ո՞րն է եղել առաջին գրական ստեղծագործությունը, որ ցանկացել եք թարգմանել եւ ինչու հատկապես դա։ Շատ հետաքրքիր է, բայց դա համընկել է այդ ամենաառաջինը այսօրվա մեր հիմնական բուն թեմայի, այսինքն Պետեր Հանդքեի գործի է։ Հարցը նա էր, որ ինձ հետաքրեց ավստրիական դրամատուրգիան, որտեղ ամենավառ երկու դեմքերն էին Թոմաս Բեռնարդը եւ Պետեր Հանդքեն։ Եվ ամենաառաջի Երևանը, որ ես թարգմանեցի, նաեւ իմ դոկտորական ատենախոսության թեման էր դա։ Դե հենց Հանդքեի եւ Բեռնարդի հետ կապված էր։ Եվ ես թարգմանեցի Հանդքեի այս փոքրիկ գրքույկը, որը կոչվում է դա վախը 11 մետրանոցից։ Այս գրքույկը սա իմ դրեց։ Եվ այդ շարքը շարունակվեց ավստրիական գրականության եւ այնպես ստացվեց, որ ավստրիական գրականություն ավելի շատ եմ թարգմանում, քան բուն գերմանական։ Այսինքն իրանց մեջ իրանք այդքան շատ խիստ անջրպետ, այսպես ջրբաժան չեն դնում դրա միջև,
ավստրիական կամ գերմանական։ Դուք ամենայն դեպս գիտեիք, որ Հանդկեն արժանանալու է մրցանակի, Նոբելյան մրցանակի։ Ես չի կարող։ Դա ուրեմն ուղիղ համարյա 20 տարի առաջ եմ սկսել, 20 տարի առաջ։ Այդ դեպքում ինչով եք պայմանավորված ձեր ընտրությունը։ Ինչպիսի հեղինակ է Հանդկեն։ Հանդկեն մի փոքր արտասովոր էր, որ մի քիչ դրամատուրգիայի մեջ հրապարակախոսություն հազվագյուտ բան։ Արձակում դա ընդունված բան է եւ շատ տարածված, դրամատուրգիայի նման բան չկա։ Եվ ոչ ոք չէր ուզում ստանձնել դրա ուսումնասիրությունը, ինչ երևույթ է, ինչու է դա այդպես։ Ես փորձեցի դա անել, ինչքան խորացա այդ այն ժամանակ շատ երիտասարդ գրողի ուրեմն ստեղծագործության այդ մեխանիզմի մեջ, խոհանոցի, այնքան իմ դուրը շատ եկավ եւ այդ ատենախոսությունից հետո փորձեցինք կապնվել եւ կապնվեցի իմ լավընկերոջ Աշոտ Ալեքսանյանի հետ, Պետր Հանրապետի կապնվեցինք, հեռախոսազրույց ունեցանք եւ ես խնդրեցի հեղինակային իրավունք թարգմանելու այդ գրքույկը, սկզբից այդ փոքր 11 մետրանից է այդ կապված եւ նա համաձայնվեց եւ շատ հետաքրքիր իմիջիալոց մի փոքր զավեշտական պատմություն է, որ այն ժամանակ այն ցուրտ ու մութ տարիներին, երբ որ առաջին անգամ դիմել էի, խնդիր կար հեղինակային իրավունքի հետ կապված հարցերի։ Այս անգամ երբ մենք կապնվեցինք եւ նա իմացա, որ Հայաստանից ենք, ասեց ես գիտեմ, որ Հայաստանում շատ լավ կոնյակ եւ շատ լավ գինի կա։ Խնդրում եմ ձեզ, ուղղակի 1 շիշ կոնյակ եւ 1 շիշ գինի ուղարկել եւ հեղինակային իրավունքը ձերն է։ Ձերն է։ Այո։ Ես անգամ ոգևորված ասեցի 1 արկղ ուղարկեմ, ասեց չէ։ Եթե 1 շիշից ավել ուղարկեք, իմ խոստումը ուժի մեջ չի։ Խնդրում եմ 1 շիշ։ Այսպեսի ուրեմն հումորով բանով կապնվեցինք, շփվեցինք։ Եվ ընդհանրապես առիթից օգտվելով ասեմ, որ այս բոլոր համարյա հեղինակների հետ բոլոր հեղինակները շփում են ունեցել։ Այո։ Գյունտեր Գրաս, այո։ Պատրիկին, Հայնրիխ Բյոր, Էլֆրիդա Ելինե։ Այո։ Այդ ինչ-որ մի տարբեր իրավիճակում, մի ինչ-որ բանում, բայց շփում ունեցել եմ շատ հետաքրքիր։ Իսկ ինչպիսին են այդ հեղինակները, կարող եք մի երկուսին ուղղակի առանձնացնել եւ ինչպիսին են նրանց պահանջները նաեւ։ Հա, ես առաջինը սկսեմ այն բանից, որ Գյունտեր Գրասի թիթեռաթմբուկը, որ իրոք ցուրտ ու մութ տարիներին են գրվում, ես ուղղակի Գերմանիայում գտնվելով հանկարծակի հեռուստատեսությամբ տեսա այդ ֆիլմը նկարահանված, ուրեմն որը նաև արժանացել էր ներկայացվել էր Օսկարի մրցանակով։ Այո։ Հա, եւ այդտեղ խաղում էր Շարլ Ազնավուրը։ Եվ ես զանգահարեցի Գերմանիայում, հիշում եմ, ուրեմն Մանհայմ քաղաքում է, զանգահարեցի հեռուստատեսություն, ասացի ներողություն Շարլ Ազնավուրը իմ հայրենակից հետո խոսում է գերմաներեն, թե ինչու մեկ իր փոխարեն է խոսում։ Ասացի ինքն է խոսում գերմաներեն եւ բավական մաքուր, գեղեցիկ։ Եվ ինձ ցնցեց, որ ինքը դիտավորյալ հրեա խաղալիքավաճառի դերը խաղաց, որպեսզի ցույց տա, որ նաև հայոց ցեղասպանությունն է դրա հետ կապված, եւ դա հետաքրքիր էր, որ Գյունտեր Գրասը առաջի անձն էր, որը ստորագրահավաք կազմակերպեց բոլոր Նոբելյան մրցանակի դափնեկիր գրողների միջև հայոց ցեղասպանության պաշտպանության օգտին, ճանաչման օգտին։ Եվ ես որոշում ընդունեցի անպատճառ այդ ռեպը թարգմանել։ Բայց որքանով ինձ հայտնի է Գյունտեր Գրասը իր այսպես հայացքները փոխել է ժամանակի ընթացքում։ Չէ, ասեմ ձեզ մի քիչ ազգայնական եւ ազգայնամոլական ինքը սկզբում որքանով ինձ հայտնի է, ինքը այդպիսի գաղափարներ ուներ, հետո կարծեմ թե փոխեց։ Այդպես կա այդպիսի 17 տարեկան հասակում անչափահաս ինքը զորագրվեց ուրեմն ազգայնամոլական, ռազմական, կազմակերպական, որ այն նացիզմի տարիներին է, ինքը պատերազմի շրջանի այսպես զավակ է կարող ասել։ Որ ինքը այդ պահին չհասկանալով, անչափահաս երիտասարդ, պատանի, չգիտակցելով դա ինչ է, եւ աշխարհը չգիտեր այդ ամբողջ այդ գաղտնիքի մասին, ինքը խոստովանեց իր մի ստեյում, որը կոչվում է ուրեմն սոխը կլպելիս, այսինքն այդ սոխը կլպելիս արդյունքներ են գալիս եւ հիմա ինքը ուզում է ուշ, այսպես ասած, ուշացումով, բայց խոստովանում են, ոչ ոք չգիտի, բայց ես խոստովանում եմ, որ այսպես ես զորագրվել եմ այսպիսի միացյալ, բայց ինքը իր հասուն տարիքից սկսած մինչև կյանքի վերջի օրը հումանիզմի
մարդասիրության տեսակետից առաջնային դեմքերից մեկն է։ Սերբիայի ժամանակ Պետեր Հանդքեի հետ միասին առաջին ինքը արձագանքեց։ Եվրոպայում ցանկացած իրադարձության ժամանակ առաջինը ձայնը ինքն էր բարձրացնում։ Ու նաև ասեմ, որ Գրասը կարողացավ Ստամբուլում հեռուստատեսության առաջին ալիքով պահանջել թուրքերից, որպեսզի նրանք ներողություն խնդրեն Հայաստանից, ընդունեն, ճանաչեն ցեղասպանություն, ներողություն խնդրեն։ Եվ այսպիսի բառեր ասել։ Եվ բառացիորեն հիշում եմ նրա բառերը, որ նա ասեց, ես ուղղակի ապշած եմ, որտեղ լսել եմ ու տեսել եմ։ Նա ասեց, եթե դուք այդ քայլին չդիմեք, դուք կմնաք այն նույն հետամնաց վայրի ցեղը, այլ ոչ քաղաքակիրթ մի երկիր, որը ցանկանում է, ձգտում է մտնել Եվրոմիություն։ Եթե դուք դա չանեք, ես ինքս անձամբ կնպաստեմ, որպեսզի Եվրոպան ոչ մի անգամ ձեր առջև դռները չբացի։ Ու ինչ աղմուկ առաջացրեց ամբողջ մեջլիսում, թուրքական պարլամենտում, ուղղակի որպես գերմանացիներ։ Դա որ թվականներ ներողություն, մոտավորապես։ Դա ասեմ, դա 2009 թվականն է։ Եվ ես նամակագրություն ունեի Գրասի հետ եւ սպասում ենք, որ 100-ամյակի ժամանակ նա կգա Հայաստան, որտեղ հետաքրքիր ինչ-որ խոսք էր պատրաստել եւ այլն, բայց մի քանի ամիս միջև ցեղասպանության մեր հիշատակի օրվա նա մահացավ անսպասելի, այսպես ասած, եւ ափսոս, որովհետեւ նրա ձայնը միջև օրս էր բավական լսելի էր Եվրոպայում եւ աշխարհում։ Իսկ այն հեղինակները, որոնց հետ էլի նույնպես նամակագրական կապեր ունեք, արդյոք ցանկություն չեն հայտնել Հայաստան գալու։ Ես օրինակ սլավոնական համալսարանի ռեկտորը նաև ինձ առաջարկեց իմանալով, որ ես կապի մեջ եմ Պատրիկ Զյուսկինդի հետ, օծանելի հեղինակի, որը իդեպ այսպես մի հետաքրքիր գիրք ուղարկեց իմանալով, որ ես մրցանակ եմ շահել փոքրիկ համար, ուղարկեց մի ազգագյուտ ինչ-որ կաշվից արված գիրք առաջի օրինակներից է, որ տպվել է, ինքն է մակագրել եւ հատուկ ինչ-որ շտամպ կա, որով ինքը գցել է, ուղարկեց եւ ասեց, եթե ես երկրից դուրս գալու կարողություն ունենամ, առաջին երևի այդ բանը կանեմ, որ կգամ Հայաստան։ Ես մի քիչ խնդիր ունեմ, ինքը ընդհանրապես ոչ նամակագրական կապ է, որովհետեւ մեկի հետ մեկուսացած է։ Այդ տարօրինակ բանը ինչալուց բնորոշ է բոլոր այս Նոբելյան մրցանակի դափնեկը։ Էլֆրեդա Ելինեկը ապրում էր այսպես սարի գլխի մի փոքրիկ խրճիթում մոր հետ եւ Նոբելյան մրցանակ անգամ ստանալուց չէր ուզում գնալ վերցնել։ Նա մի կերպ կապնվեցին գտան, որ իրան բացատրեցին, որ Նոբելյան մրցանակի է արժանացել։ Եվ ինքը հատկին պատասխան բան հաղորդագրություն գրեց, որ մի փոքր նամակ գրեց, որ ես չէի կարծում, որ այդ Նոբելյան մրցանակը ինձ կտան, ես կարծում էի քեզ կտան։ 11 թվականներ եթե չեմ սխալվում, եւ Հանդկեն ասեց բոլոր դեպքերում ես քեզ շնորհավորում եմ, բայց բոլորի համար անսպասելի է։ Նույնը Հանդկեն էր մեկուսացած ապրում, Գրաս որևէ մեկուսի, Ելինեկը ասեցի, այսինքն բոլորը ինչ-որ sense տարօրինակ լրիվ մեկուսացած, ոչ էլեկտրոնային կապ, ոչ ինչ-որ մի բան, ուզում են անջատվեն աշխարհին։ Պարոն Մատինյան, իսկ ինչով եք բացատրում այդ մեկուսացվածությունը։ Գիտեք ինչ, մի կողմից մտածում միգուցե իրենց ստեղծագործության, այսպես ասած, գուցե ժամանակին միակ մեկուսացված գրողը, որին ես հիշում եմ, Սելինջերն էր, տարիներ շարունակ մեկուսացված ապրել, բայց դրանից հետո կարծեմ այս ժամանակակից աշխարհում, ժամանակակից կյանքում փաստորեն գրողների մոտ մեկուսացվածությունը ավելի այսպես մեծ բան է ստանում։ Այո, միտում ձեռք բերեց։ Ես երկու պատճառ կարող եմ ստեղ տեսնել, մեկը ասենք իրենց որպեսզի իրանք մի քիչ հրապարակային լինեն, որպեսզի կարողանան ստեղծագործական աշխատանքին ավելի շատ ժամանակ հատկացնել, որպեսզի ամեն անգամ եթե պատասխանեն բոլոր նամակներին, բոլոր չգիտեմ ինչին կապին շատ մի խոսքով դա իրոք ծանր գործ է պատկերացնում։ Մյուս կողմից ոնց որ իրենց այդ գաղտնապահությունը, այդ մեկուսացվածությունը ինչ որ ներքին հոգեկան թե հոգևոր ասեմ պահանջ է։ Պահանջ օրինակ ավանդույթը գալիս է գիտեք դեռ որ ժամանակվան գերմանական ամենահայտնի պոետներից մեկը 18-րդ դարի 19-ի սկզբի Հոլդերլինը գնաց մեկուսացավ կյանքի կես ապրեց անտառում, ինչպես Հենրի Տորոն ամերիկացի անտառում ապրեց, բայց ասում են ճիշտ է հոգեկան ինչ որ որոշ խանգարում կար, որտեղ մի այնպիսի տեղ ես եղել եմ այդ վայրում Շվարցվալդ
ուրեմն այդ անտառի խորքերում գետի ափին տուններ sense գետի վրա կախված տնակը խրճիթը տակից sense հորդալով գետը հոսում է ինքը այդ խրճիթում որ մարդ կվախենա գնա հասնի մինչև այդ տունը ինքը տեղ ապրեց 30 տարի սարսափելի եւ այդ ավանդույթը տեսեք եկե հասել է որտեղ գյոտեն ուներ շիլեր ուներ մի փոքրիկ տնակ խրճիթ առանձին անտառում որտեղ սիրներ ամիս տասներ եւ այլ Պուշկինն էլ ասենք բայց նա գյուղում էլի բոլոր դեպքերում շփում են ասենք Բոլզինո գյուղը որը ամենաշատ արգասաբերն էր նրա ստեղծագործության Պուշկինի բայց այդքան մեկուսացած չէր ինչպես նշված այս երևանները Հետաքրքիր է, որ ինչ-որ մի շրջան գրողները ավելի շատ բոհեմային կյանքով էին ապրում, շփումներ, քննարկումներ, հանդիպումներ ու եկավ ինչ-որ մի պահ, հատկապես մեր ժամանակներում, գրողները սկսեցին մեկուսանալ ու գուցե ամեն ինչ, Օրինակ լրիվ ճիշտ նկատեցիք, նույն ինքը Հանդկեն չէր բաց թողում մեկ որևէ գրական կամ ինչ-որ հասարակական հավաքույթ որպես ինքն էլ ներկա չլիներ, աշխարհի որտեղում էլ լիներ դա, միջած ոչ միայն գերմանական գրականության կապված, ընդհանրապես գրականության արվեստի հետ կապված, նա կարող էր թռնել Նյու Յորք, մասնակցել այսինչ կոնֆերանսին շատ ակտիվ, աշխույժ, եւ միջալից ասեմ, որ ինքը այսպես հանդիսացավ մի խումբ 68 որի շարունակող է, հիմնական այդ խմբի ղեկավարը, լիդերը դարձավ ինքը, որ ասեց նոր սերունդ է եկել եւ նոր սերունդը պետք է նոր 60-ականներին հատկապես, այո։ Այո, եւ այդ 68-69-ից հետո ոնց որ դառնում է երիտասարդ Հանդկեն, աղմկահարույց կերպով մտնում է այդ այսպես ասած ուրեմն արդեն շրջապատի մեջ, ինչպես Լորդ Բայրոնը մտավ Լորդերի պալատ եւ աղմկահարույց շատ այդպես ուրեմն Հանդկեն մտավ եւ այսպես ասած դուրս չեկավ մինչեւ իր մեկուսանալը, ամենուր կար, ամեն ինչին մասնակցում էր ամեն տեղի խոսքը ասում է բավական է մենակ պատերազմի թեման պետք է նոր հարցերը աշխարհում այսպիսի խնդիրներ կան սա է հատը հրատապ ոնց որ ասում են ձեռքը զարկերակի վրա ամենուր ամենտեղ կա եւ հետո ճիշտ դեպերային մեկ այլ միանգամից մեկուսան ճիշտ եք ասում sense անցում չեղավ դանդաղ կտրուկ sense անջատում Էլֆրիդա Ելինեկը կանանց ուրեմն ֆեմինիստական շարժման ակտիվիստ Այլ չգիտես ինչ հրավիրել էր հանդիպում ես Ավստրիայում էի այդ ժամանակ եւ հրավիրեցին հանդիպման եւ ես գնացել եմ այդ հանդիպմանը նաեւ ինքն դեր էր եւ հարցեր ենք տալիս ուրեմն գրողների միության ընկերության նախագահ ինձ կատակով ասեց որտեղ գրողների ընկերության կողմից էի ուրեմն հրավիրված ասեց այդ խելագար կինը որը սեքսուալ հողի վրա ինչ-որ բաներ հիվանդություններ ձեռբերել ոնց է գնում հանդիպման այդ կնոջ հետ ասում բոլոր ներկա գրականագետներին եւ թարգմանիչներին հրավիրել են ես էլ եմ հրավիրում ինչպես ներկա եղա բայց գացի որ լուք շեղումներ կա այդ մոչում չէ բաներ կա տարօրինակ ու ինքը ակտիվ ամեն օր կար փոթոք գալիս բուրըն եւ անդադ ասում եւ Ելինեկ են մանգալի որ նոբելյան Իսկ դուք դա չեք բացատրում արդյոք մեր ժամանակի այսպես իրավիճակից ելնելով նաեւ քաղաքական ինչու՞ չէ Այսինքն գրողներին, արվեստագետներին ժամանակը տալու ոչինչ չունի այլևս։ Իրանք միգուցե ճիշտ եք ասում են առումով, որ իրանք այս ինտերնետի այս դարում համացանցի, իրանք ոչ թե իրենց խոսք ասել վերջացրել են, այլ այնքան լսելի չեն դառնում, կամ իրանք մեզ ոնց որ ասենք ոնց որ արդեն ամբողջն է խոսում, ոնց որ մեկ ինչ-որ մի միտ կարող խելացի ասել եւ Facebook-ում մի 100 հոգի մարդ արձակվի եւ Facebook-ը դարձել է հանրային, չգիտեմ ինչ-որ բան, բայց ոնց կարող է տեսնել։ Այսինքն ծանրակշիռ թե հոգնել են կամ չեն ուզում իջացնեն, այսպես ինչպես կա պրոֆանացիա ասել, այսինքն որ արդեն երբ որ արժեզրկում են ինչ-որ բան, այդ արժեզրկումից վախենալով իմ կարծիքով իրանք մի քայլ ետ կատարեցին նահանջ դեպի ստվերը, որպեսզի չերևան, որպեսզի այդ աղմուկներից հեռու լինեն։ Ես կասեի նաև այլ մեկ բառից ունայնությունից մի քիչ հեռանալ։ Շատ լավ, պարոն Մատինյան, ըստ ձեզ Հայաստանում այսօր կարևորվում է կամ գնահատվում է թարգմանչի գործը։ Անշուշտ։ Ես ուղղակի երբ որ գալիս եմ մեր գործընկերները այլ երկրներից կամ ես եմ լինում որովհետեւ արտասահմանյան գործոման մեջ հպարտությամբ նշում եմ որ մենք միակ երկիրն ենք որ ունենք թարգմանչած տոն, որը այսպես աստվածաշնչի սկզբունքների վրա հիմնված եւ մեր մոտ դա
եկեղեցական ամենախոշոր տոների մեջ մտնող մեկն է 500 տոներից մեկը եւ այդ ավանդույթները որ Մաշտոցից մինչեւ այսօր պահպանվել են իրոք շատ բարձր գնահատվում է հատկապես մեր օրերում ես գնահատել ասելով նկատի ունեմ դրա ֆինանսական կողմը հասկանանք այն նյութական այսօր երկիրը կարող է տալ այն ինչ որ կարող է տալ հրատարակչությունը կարող է աջակցել այնքանով որքանով հնարավոր է բայց ինչպիսի հրաշալի անուններ որոնք Հայաստանի սահմանից շատ դուրս են ծանոթում Իսկ ձեր կարծիքով գերմաներենով ամեն ինչ է այսօր թարգմանված Ամեն ինչ չէ, ասի, բայց բավական։ Այսինքն այն կարևոր մասը դասականներին, գուցե այն կարևոր հեղինակներին, որոնք ամբողջ աշխարհում հայտնի են, գիտեն։ Տեսեք, մենք դրա վերաբերյալ շատ կարևոր հետաքրքիր հարցրեցիք, ասեմ, որ մենք վերանայում ենք նաև խորհրդային շրջանում եւ դրանից առաջ գրած որոշ թարգմանություններ, որոնք կարող է միջնորդված թարգմանություն եղել ռուսերենից կամ որևէ այլ երրորդ լեզվից, եւ այդ բոլորը նորից թարգմանվում են Եվ այնպիսի օրինակներ, ինչպես ասենք, մենք Շեքսպիր ենք թարգմանում, աշխարհի ամենամեծ Շեքսպիր թարգմանություններից մեկն է, որ Արամ Թոփչյան օրինակ այսօր թարգմանում է Շեքսպիրի բոլոր գործերը Մասեյանից հետո, տեսեք ինչ անուններ են, այնտեղ ոչ միայն Մասեյանն, այնտեղ հրաշալի մի խումբ կա Շեքսպիրի թարգմանիչների հայկական, որ այդ ավանդույթը հարուստ, բայց էլի այդ խիզախություն ունեցավ վերցնել դա թարգմանել։ Հակոբ Մովսեսի թարգմանությունները, Նիցշեի մնացած գործերի, Աշոտ Ալեքսանդրյանը Արա Առաքելյան, դա մենակ էլ գերմանական գրականություն է վարկում։ Մի խոսքով մեր թարգմանական դպրոցը այսօր խնդիր չունի, ըստ ձեզ։ Չունի։ Հին հունականից սկսած նույն Արամ Թոփչյանը հին հունական գրականությունից մինչև այսօր թարգմանում է եւ պահանջարկը կա մեծ, ճիշտ է նորից եմ ասում, նյութական կարողապատայի հնարավորությունները պետության մեծ չեն, բայց այսօր եթե ես դասական գյոտեին ինձ առաջարկել են թարգմանել մշակույթի նախարարությունը, այն նոր կառավարությունը Որը հատուկ թարգմանիչների ծրագիր եւ միայն գերմաներեն չի, ֆրանսերեն, իսպաներեն, իտալերեն, Կարաչովանյանը, Շուշան Աթաբեկյանը, իմ շուրջ բոլորը շատ Իվետ Վարդանյանը թարգմանում են այս մրցույթը շահած պետական դասականներ օրինակ ես հիմա գյոտե եմ թարգմանում իտալական ճանապարհորդություն։ Նշանակում է մենք կարող ենք ի վիճակի ենք վերանայենք գյոտեի Ֆաուստ ողբերգության 11 թարգմանություն կա Հայաստանում, 11 Չարենցը մի հատված թարգման է, անգամ Թումանյանն է թարգման է որոշ բան։ Ավանդույթը հրաշք ուղղակի մենք չէ, դրա փառքասու կարող ենք բարձրանալ, բայց անելիք դեռ շատ կա իհարկե։ Օրինակ թիվ 1 անելիքը ո՞րն է համարում, թիվ 1 խնդիրը ո՞րն է համարում։ Հիմա ես զգում եմ, որ որպեսզի չկոնկրետանամ ասեմ միայն գերմանականի վրա, չկենտրոնամ միայն, ասեմ, որ Օրինակ կան ձեր գործը շարունակողներ այսօր։ Անշուշտ։ Եվ ինչ եք անում, որպեսզի ձեր գործը շարունակվի, շարունակականություն ունենա։ Օրինակ ասենք ես ինքս նաև թարգմանության տեսություն եմ կարդում, նաև համալսարանական համալսարանում, նաև եղել եմ նաև պետական համալսարանում այդ թարգմանության տեսության նաև 1 տարի առաջ, ոնց որ այսպես ասած master class-ի մի փոքր դասընթացներ, բոլոր դեպքերում զգում եմ, որ մեծ հետաքրքրություն կա երիտասարդների մոտ։ Եվ դու փորձում ես քո փորձի, այսպես ասած, ինչ-որ մի մասը վերել, ասենք գիտեք ինչ, երկու ծայրահեղությունից պահել երիտասարդ թարգմանիչներին։ Ամբողջովին չհայկականացնել թարգմանությունը, չմոռանալ, որ դա գերմանացի գրող է, բայց նաև այնպես չանել, որ լրիվ այնքան գերմանական լինի, որ հայը չհասկանա։ Այսինքն անիչը գտնվում է այն կապող օղակն, այն կամուրջն է, որը պետք է գտնի այդ կամրջի մեջտեղի մասը, միջնամասը, այն ոսկե միջինը, որտեղ հայի համար ընկալելի եւ մոտ է, մտքին եւ սրտին մոտ է այս գործը, բայց նաեւ ինքը զգում է, որ սա գերմանական այլ ազգի, այլ մտածողության բան է, այսինքն դու չվերափոխես, բայց կարողանաս պահես, այդ է լրիվամտությունը, որ դու կարողանաս պահպանելով բնօրինակի, այսպես ասած, ամբողջ հմայքը իր լրիվ բուրմունքը, իր հյութեղությունը, նաև հաղորդես դրան հայկական այնպիսի բան, որպեսզի հայոց սրտին ու մտքին նաև նույնպես մոտ լինի։ Այդ դա է, որ ես փորձում եմ երիտասարդ իմ գոլեգաներին երիտասարդներին փոխանցել։ Եվ կան այսօր մարդիկ, որոնք իսկապես մտածում են, որ շարունակելու են ձեր գործը։ Քանի որ այսօր մի քիչ օրինակ թարգմանիչներին այսօր լավ են վճարում, դուք գոհ եք Գիտեք ինչ։ Ձեր համագործակցությունից հրատարակչությունների հետ։
Գիտեք ինչ, ես հրատարակությունների այսպես ասած խոհանոցը մոտավորապես մի փոքր գիտեմ, եւ երբ տեսնում ես հրատարակությունը մաքսիմալ անում է այնպես, որ չէ որ աշխատակիցներ կան այնտեղ, խմբագիրներ, սրբագիրներ, մի ամբողջ կազմ են պահում։ Եվ այդ ամեն ինչ հետո տպարանի հետ կապված, այնքան օքսեր, որ այդքանից հետո կարողանում են հոնորար տալ, եւ ճիշտ է լինում է գործեր, որ ասում ես կարող է մի փոքր ավել արժանանա, մի փոքր պակաս, բայց միշտ լեզու գտնում ես առավել եւս նաեւ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Ոչ միայն անտարեցին, նաեւ որ այլ հրատարակություններ փորձեցին։ Շատ կարևոր է, որպեսզի այսօրվա երիտասարդները, ներողություն եմ խնդրում, այսօրվա երիտասարդը, որը վաղը թարգմանիչ է դառնալու, այսպես շատ ամուր լինի եւ վստահ լինի, ամուր թիկունք ունենա եւ վստահ լինի, որ պահանջված է լինելու, վստահ լինի, որ իր գործը կարևոր է։ Մենք Աստված տա մի քիչ, այսպես ասած, քիչ կորուստներով դուրս գանք այս համավարակի շրջանից, որովհետև լավ փուլ էր սկսվել, բավական լավ էր նոր կառավարության այս աջակցությունը, գրականությանը, ուշադրությունը, ամեն ինչը լավ հետաքրքիր հեռանկարներ կա։ Եվ դա համար եմ ասում, Աստված տա, որպեսզի մենք կարողանանք փոքրագույն, նվազագույն կորուստներով դուրս գանք եւ նորից վերադառնանք այն ռելսերի վրա, որը կվերի այդ ժամանակ եւ մենք եւ նոր սերունդը իրան վստահ կզգա եւ ոչ միայն բանի որ դա պահանջված է եւ դա նաեւ լավ բացատրվում է եւ դա հետաքրքրում է մենք դեռ էլ խնդիրներ կա հրատարակությունը չի կարող գրքի գինի իջացնել բայց երիտասարդների հսկայական խումբ կա որը ցանկանում է գիր գնել բայց այդ հնարավորությունը չունի հասկան մեր ժամանակները չի խորթային որ մենք հերթ ենք կանգնում հա այդ գրքի համար եւ ինչած ասեմ հետաքրքիր թատերական նաեւ ինստիտուտը որտեղ դա նույնպես դասավանդում է սլավոնականում ընդհանրապես որտեղ ուսանողներ կապ ունեն հետաքրքիր մի տենդենս կա մեկը մյուսին սկսել են գիրք նվիրել լավ ավանդույթը այն շրջան կա մեկի ծնունդն է կուրսով հավաքում գիրք են նվիրում ու հետաքրքիր բան ասում են այս գիրքը քեզ նվիրում ենք բայց մեզ թույլ է տալու մենք բոլորս մի հատ կարդանք միշտ գանավացի հետո քեզ վերադարձնենք ինքն էլ ասում լավ բայց խնդրում լավ վիճակով վերադարձնենք որպես հետաքրքիր շատ բաներ են անում ասում են եկեք հավաքվենք միտեղ ոչ թե գնանք եկեք հավաքվենք բոլորս մի փոքր մի հատ գիրք առնենք ես հիշում եմ Ուլիսը Սամվել Մկրտչյանի լուսահոգի մեր տաղանդաշատ ընկերոջ Ուլիսի թարգմանությունը բավական թանկ էր բոլորը գիտեն կուրսով հավաքվեցին գնացին այդ ոչ մեկի ծնունդը չէր ուղղակի ասացին ժիրիբիովկա կանենք ով կհանի այդ այսպես ասած թուղթը որը ում է բաժին ընկնելու այս գիրքը ինքը թույլ է տալիս որ մենք կարդանք վերջում Շատ լավ, պարոն Մատինյան, հիմա ինչ թարգմանությունների վրա եք աշխատում, բացի Գյոթեի իտալական ճամփորդությունները, ինչի մասին որ արդեն խոսեցիք։ Ուրեմն վերջացեցի Մաքս Ֆրիշի բոլոր վեպերը, հանձնվեց, արդեն մեկն է մնացել որ լույս տեսնի, մնացածը բոլորը լույս են տեսել հրաշալիքներով։ Հիմա ուրեմն ասացի որ ես սկսել էի իտալական ճանապարհորդությունը եւ Անտարես հրատարակությունից նաեւ առաջարկեց Բեորի գործերից մեկը, որը դեռ թարգմանված չէ ոչ ռուսերենից ոչ բան, դա էլ զուգահեռ, բայց այսպես ավել չես կարող։ Երկուսը արդեն այնքան տարբեր բաներ են, մեկը պատերազմ 20-րդ դարի մեջտեղ, մյուսը իտալական ճամփորդություն, ֆիլիսոփայական ճամփորդության ծայրահեղ թեմաներ են, այո։ Բավական, բայց յուրաքանչյուր հմայք ունի, իր գեղեցկությունը, իր այսպես ասած, ասեմ, թարգմանչի ամենամեծ բանը այդ հաճույքը, որ դու քեզ ինչ որտեղ մի քիչ անհամես չթվա, համահեղինակ ես սկսում զգալ։ Մեղինակ զգալու այդ հնարավորությունը, որ կա թարգմանիչ ունի, դա համար շնորհակալ ենք հրատարակություններին, որ իրանք դեռ կարողանում են աշխատել մեզ էլ աշխատանք տալ, որ մենք այդ հաճույքը ստանանք, հենց դրա համար էլ նաև բացատրենք։ Փաստորեն թարգմանելը ավելի շատ հաճույք է, քան տանջանք։ Որն է ավելի շատ։ Որ ընկերներս ինձ նույն հարցը տալիս են, այդ նույն հարցը որ ես ասում դա հաճելի տանջանք է։ Ես այդ երկուսը միանում ասում դա աշխատանք է, բայց հաճելի որ դու չես զգում, որ դու օրինակ պարզ ասեմ անկեղծ ես ինչպես ընկերներս խոստովանեցի մի անգամ, եթե ես ֆինանսապես շատ ապահովված մարդ լինեի, ես անգամ թարգմանությունները կարող եմ անվճար անեի, մենակ հոգու, այսպես ասած, հոգու համար, իմ սեփականազին հաճույքի համար տանեի, որպեսզի զգամ մտնել այդ մթնոլորտի մեջ այդ բանցի մեջ բաներ։
Շատ լավ, պարոն Մատինյան, շնորհակալություն, մեր հաղորդումն արդեն ավարտվեց, շատ արագ էսպես թռավ, ձեզ շատ հետաքրքիր էր զրուցելը, գուցե այլ առիթով մենք ձեզ կհրավիրենք տաղավար, այլ թեմաներից կզրուցենք, շնորհակալություն զրույցի համար, ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ ուղիղ տեսակապով զրուցում էի թարգմանիչ Կարլեն Մատինյանի հետ, զրույցը վարեց Նազելի Օհանյանը, մինչ հանդիպում։